տեսնենք ում են բերման ենթարկում, պարզապես Վարդան Ղուկասյան թևը մտած նրան առևանգեցին ԱԱԾ ջոկատայինները։ Այստեղ բախումներ են նորից քաղաքապետարանի մոտ։ Թող ոստիկանապետին այսպես շատ բախումներով ճանապարհում են։ Երիկ ձեր գործը գնացեք անպայման պիտի ցույց տայք ձեզի վերջնական։ Հելեք։ Ոչ, օրենքի առաջ պիտի պատասխան տան։ Ասի վերջ, давай խոսես։ Խոսակցությունը մարդիկ այն են, էլի։ Կարեն Հակոբյան։ Ոչ։ Всё։ Ամոթ, ամոթ։ Իսկ իրականում ամոթ է։ Էրիկա ոստիկանը, ոստիկանը իր ծառայությունն է կատարում։ Ամոթ ձեզ։ Թող, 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 սպասեմ։ Պարոն Հակոբյան, ինչ բիրտ ուժ կիրառվեց։ Ոչ մի բիրտ ուժ չի կա։ Համարժեք Կանանց ոտքի տակ տալով։ Դες բան չի եղել։ Բացարձակ դες բան չի եղել։ Եկեք։ Բայց համարժեք էր ուժերը։ Միանշանակ։ Քաղաքացիների հետ համարժեք։ Միանշանակ ասում եմ։ Всё։